Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք ռեժիսոր Մհեր Մկրչյանին։ Շնորհակալություն, պարոն Մկրչյան, մեզ ավերջմերժելու համար։ Վերջերս Համիսատիսի դատին դուք հանձնեցիք Իշխանություն ֆիլմը, որը ինձ հիացրել է։ Ֆիլմը սկսվում է դմդմփոցով, Թավշյա հեղափոխությամբ և ավարտվում է 44-օրյա պատմությամբ։ Կպատմեք մի փոքր ֆիլմի ստեղծման պատմությունից և դերասանների ընտրությունը ինչով էր պայմանավորված։ Դե ստեղծման պատմությունը շատ բանալ պատմություն պետք է պատմեմ, ինչպես յուրաքանչյուր պատմություն ռեժիսորի կամ սցենարիստի կյանքում, ինչ-որ մի թեմա քեզ սկսում է բռնել, հետապնդել, եռալ մեջդ և անպայման քո միջի եղած էմոցիաները պետք է ինչ-որ մի ձև արտահայտես, երևի երաժիշտների մոտ դա երաժշտությունն անոտաներ, նա գրողների մոտ գրքերը, ռեժիսորի մոտ միշտ դա վերածվում է ֆիլմի։ Դերասանների ընտրությունը էլի ցավոք սրտի կուզենայի շատ հետաքրքիր պատասխան տալ, բայց ինքը մի բանաձև ունի դերասանին ընտրում ես կոնկրետ կերպարի քեզ թվացող ամենաշատ սազող և քո կարծիքով ամենա շնորհքով դերասաններին կոնկրետ դերի համար։ Մնացած արդեն դատում Համիսատեսը։ Իսկ ռուս դերասան ընտրել էիս, ինչու հենց ռուս դերասան։ Ես աշխատել էի Սերգեյ Շակուրովի հետ 2013 թվականին, 2014, 2015, մեր մոտ տենց երկարատև համատեղ աշխատանք էր և Ռուսաստանում և Լատվիայում, երկու տարի անց մեջ մենք աշխատեցինք։ Դերասան, ում ես շատ լավ ճանաչում էի որպես մարդ և որպես դերասան, որը որ չեմ համաչի ասեմ, շատ բան է սովրացրել ինձ իմ ռեժիսորական մասնագիտության մեջ, որ կարողանամ իրականակեղծից տարբերեմ, շատ բան եմ սովորել նրանից և ես իրականում սցենարը հենց գրել էի իրա վրա իրան նկատի ունենալով, այսինքն ես այդ կերպարում ուրիշ դերասան չէի պատկերացնում։ Այսինքն երբ որ դուք ինչ-որ սցենար գրում եք, ինչ-որ ֆիլմ պետք է պատրաստում եք նկարել, նկարահանել, անպայման արդեն ձեր աչքի առջև երևում է տվյալ կերպարը։ Լինում է, որ պատահական ինչ-որ մեկին տեսնեք և մտնեք։ Լինում է և պատահական, լինում է և արդեն կերպարը դերասանին գլխից մեջ ունենալով, չկա դրան ինչ-որ կոնկրետ բանաձև, չկա զգացողության վրա։ Իսկ Իշխանություն ֆիլմում կան պատահական դրված մարդիկ, որ պատահական դերասաններ, չէ, պատահական դերասաններ, ինչ նկատի ունեք պատահական դերասաններ մեծ, չէ, ոչ պրոֆեսիոնալ, երկրորդական դերեր խաղալիս դեր։ Ոչ, ես նախընտրում եմ աշխատել դերասանների հետ, իմ կենսագրության մեջ շատ քիչ է եղել, որ ուղղակի սենց երևի սենց հիշողությանս գալիս ամիայն կյանք ու կրվի մեջ Սոֆիի կերպարը երիտասարդ, որ խաղաց Էլեն Սարգսյանը, նա դերասանուհի չի, բայց այն սենց բռնեց աստղը և ինքը կարողացավ, լինում են դեպքեր, բայց միշտ ոնցոր լրագրողության մեջ լավ կլինի, որ լրագրող լինի ամեն դեպքում մարդը, շինարարության մեջ լավ կլինի, որ շինարար լինին, այնպես էլ կինոյում լավ կլինի աշխատել պրոֆեսիոնալ մարդկանց հետ։ Ֆիլմում կան քննարկում են հարցեր, որոնք արդեն են այսօր էլ, այ արցախցի երևանցի այդ տարաձայնությունն էլ կա։ Ես հիշում եմ այս շրջանում, երբ որ արցախցիներին հյուրընկալում էին մեր երևանցիները և շրջում էր բամբասանքները, այ ինչու հենց ինչ է նշանակում դու Ղարաբաղցի ես, ես երևանցի եմ, դա այդ մտեցումը ինչ է մեզ մոտ այդպես։ Երկու պատասխան կարող եմ տալ, առաջինը դա բնորոշ մեր ազգին, դուք խոսում եք արցախցի երևանցի, իսկ կա գյումրեցի երևանցի, վանաձորցի երևանցի, աշտարակցի երևանցի, ցավոք սրտի դա բնորոշ մեր ազգին մեզ բան է, որը որ եղել է ինձ թվում է միշտ, բայց նենց չի, որ միշտ վատով է ինքը եղել, ամեն մեկը փորձել է գովալ իրենը, ամենայն դեպս իմ երիտասարդ տարիներին դրա մեջ ավելի բարի և կոլորիտային համով բան կար։ Իսկ արցախցի, հայաստանցի թեման ինձ թվում է շահարկվել է ինչ-որ ուժերի կողմից, միշտ այդ
բան բենզին լցնելու, բենզին լցնելու պահը շատ հեշտ աշահարկվում եւ շատ սրվել է 2018-ից 19-ից հետո բավականին սուր թեմա է, որը որ անկեղծ ասած տհաճ թեմա է իմ համար։ Ալիսան ֆիլմի հերոսուհին ասում է պոպուլիզմի դեմ պետք է պայքարենք պոպուլիզմով եւ այդ դրանով հենց ցույց տանք իրենք իրենց դե կերպարը կերև այդ պոպուլիզմի, երբ որ պայքարում ես պոպուլիզմի դեմ պոպուլիզմով, բայց այսօր մենք տեսնում ենք, որ կատարվում են այդ խոսքերը, եթե տեսնում ենք զոհեր, դիակներ, ամեն ինչ տեսնում ենք, բայց եթե միացնում ես հերոստատուսը, տեսնում ենք գովում են վարչապետին, վարչապետ ջան, մենք ձեր կողքին ենք, այսինքն ինչ է պետք մեզ, որ մենք հասկանանք, թե ուր հասանք մենք։ Մի քիչ չհամաձայնվեմ ձեր հետ, Ալիսան չի ասում, պետքա պոպուլիզմի պետք է պայքարել պոպուլիզմով, Ալիսան ասում է դա Ալիսան չի ասում, այնտեղ ուրիշ միտք է հնչում, ասում է պոպուլիզմի դեմ չի կարելի պայքարել ուրիշ պոպուլիզմով։ Հա, կտապալվի այն ժամանակ, երբ մարդիկ հասկանան։ Այն ժամանակ, երբ մարդիկ հասկանան, որ երկիրը տանում են դեպի կործանում, ես այդ տեքստերը։ Հա, իսկ կործանման իդ ու տարան։ Դե կործանումը քանի տեսակ է լինում, այն ամենը ինչ որ կատարվեց քանդած վարկաբեկված բանակ, չկա մի ոլորտ, որը որ ես 3 տարվա ընթացքում չհասցրեցին քանդել, չգիտեմ, ուզում եք մշակույթից սկսեք, վերջացրեք ինչով ուզում եք, վերջի վերջո պատերազմ, ամեն անգամ լրագրողների հետ հանդիպելուց, երբ որ ստիպած խոսում ես զոհերի քանակի մասին եւ ասում ես այդ թիվը ուղակի 5000 թե 7000, արդեն սարսափելի է, որ այդ թիվը դու հանգիստ ասում ես, կործանելը քանի տեսակ է լինում, իհարկե կործանվեց։ Ֆիլմում կա նաև Լուսավոր Ռիտա Սարգսյանի կերպարը, որտեղ այնպիսի դրվագ եմ հիշում ֆիլմում, որ կա հատված, որ փրկում է երեխայի կյանքը եւ ամուսինը ասում է՝ մտիր Facebook եւ կտեսնես, որ այն մարդը, որ փրկել է ում կյանքը, ում երեխայի կյանքը դու փրկել ես, մերժում է ինձ, այս ապերախտությունը մեզ որտեղից։ Նենց կուզենայի, որ ինչ որ մեկը պատասխաներ այդ հարցին, որտեղից մեր մեջ այդ հատկությունը։ Ես օգտվելով առիթից շատ շնորհակալ եմ իմ դերասաններից մեկին, կոնկրետ Մարջան Ավետիսյանին, այդ կերպարը տենց շունչ տալու եւ տենց խաղալու իր ամբողջ տաղանդը եւ մարդկայինը դնելով դրա մեջ, որովհետեւ Ռիտա Ալեքսանդրովնա Սարգսյանը իմ համար շատ թանկ մարդ էր եւ ես ուրախ եմ, որ Մարջանի հետ միասին մենք կարողացանք ստանալ լավ կերպար։ Մենք տեսնում ենք նաև մտավորականների, մշակույթի գործիչների, որոնք կոպիտ եմ ասում, բայց այդպես է թավալվում էին նախկին իշխանությունների ոտքի տակ, «Վայ դու լավն ես, վայ ջան, ջան», հենց կործանվեց ամեն ինչ, մեզ սկսեցին մերժել եւ կանգնեցին արդեն թավիշների կողքին։ Դուք հրավիրել եք ձեր ֆիլմի պրեմիերային նրանց, որպեսզի կողքից տեսնեն իրենց, կողքից լավ է երևում, չէ՞, թերությունները։ Ով կողքից հարցը։ Մշակույթի գործիչների, մտավորականների։ Ես չեմ հրավիրել մշակույթի գործիչներ, մտավորականներ, իսկ արձագանք եղել են ֆիլմում, ֆիլմից հետո իրենց արձագանքից ինչ ստացել են։ Շատ քիչ մարդ է մեր ոլորտից մշակույթի, լինի դա գոլեգա, ռեժիսոր կամ դերասան, որը որ չի առնչվել իմ նկարահանումների, այս ֆիլմի նկարահանումների հետ, շատ քիչ մարդ է զանգ տվել, ուղղակի շնորհավորել, եւ այն էլ զանգ տվողները բավականին այսքան են մարդիկ, ում հետ որ կան լավ ճերմարաբերություններ։ Ես հրավիրել եմ մի քիչ այս անգամ պրեմիերան կազմակերպելուց իմ համար շատ կարևոր էր միշտ հայկական կինոպրեմիերաները տենց շոու բիզնեսի աստղային ինչ որ տենց բան են կազմակերպում, որ բոլորը գան, ֆոտո լինի, նկարվեն,
ես միշտ չեմ սիրել դա, որովհետև գիտեք, շոու բիզնեսի ինչ-որ առարկա չեմ ուզեցել այս ֆիլմը ցուցադրականությունը, քաղաքականությունը կործանում է Արմենի և Ալիսայի սերը, քաղաքականությունը փշրում է այն լավը, որ կա, այդ պաշտոնամոլությունը, աթոռասիրությունը, ինչի արդյունք է? Մարդկային տեսակի, մարդկային տեսակի, որովհետև միշտ կարելի է փորձել գտնել այդ քաղաքականությունն է կոտրում, այ չգիտեմ, չէ, ոչինչ չի կարող կոտրել մարդուն, եթե մարդը այդ կոտրվող տեսակից չէ, եթե, նայեք, նույն խոսում եք մշակույթի գործիչների մասին, առաջի իմ տենց մեծ հանդիպումը մասշտաբային, երբ որ ես տեղափոխվեցի Հայաստան 16 թե 17 թվականին արտավարձ մրցանակաբաշխության ժամանակ, հետո ռեստորանում տենց երեկո էր, որը որ քաղաքապետներ կազմակերպում, ոնց հասկանում եմ ավանդույթի ամեն տարի էլիտան հայկական մշակույթի, ամեն դեպս տատերական 20 րոպե հերթ էր կանգնած, որ մոտենա բաժակն հատ կարողանա խփել Արոն Մարգարյանին, 18-ի մայիսի արդեն չգիտեմ քանսին պարզվեց բոլորը զզվում են Արոն Մարգարյանից, չի լինում տենց, դա մարդկային տեսակի հարց է, և իրանք կմնան նույնը, իրանք կմնան միշտ նույնը, և հիմա կփոխվի նորից իշխանություն, կպարզվի, որ դրանք ատել են Նիկոլին, դա նորմալ է, դեկեք դադարենք զարմանալ ուղղակի, այդ ամեն ինչը փոխվում է, և մենք կունենանք որակով գործիչներ, եթե լինեն որակով մարդիկ, որակով մշակույթային գործիչ կարող է լինել միայն որակով մարդկային, մարդկային որակով, որովհետև նույն ինչ ա կատարվում ես, որ դու քանի հոգու արձագանք եք լսել կապված նույն, երբ որ էլի դրա մասին խոսելը դիերը հայտնաբերվեցին դաների Աբովյանի, քանի հոգի արտահայտվեց այդ թեմայի շուրջ, շատ քիչ, իսկ քանի վաստակավոր և ժողովրդական, ժողովրդի համար ապրող և ժողովրդի համար աշխատող, ժողովրդի համար ստեղծագործող, քանի հոգի ունենք։ Այսօր շատ հանգիստ ադրբեջանցի սահմանից մտնում են ներսքացով, այդպես եմ ասում, որովհետև կարող է խփել մեր զինվորին, հրել, բրդել, հրաման չկա, որ կրակելու, բայց ոչ մեկ չի արտահայտում, ոչ մեկ, հատկապես մշակույթի գործիչն ու մտավորականը մի քիչ դուր են, մի քանի հոգու ես գիտեմ, որ իրենց ստեղծագործություններում այդ ամենը ցույց են տալիս, արտահայտում են այդ փոխվող ստեղծագործություններում, թե ով ա որոշել, որ եթե դու արվեստագետ ես, դու քո կյանքի ընկալումը սկսում է և վերջանում է Հովհաննես Թումանյանով, բա կյանքը, այդ ամենահեշտ բանաձևն է, երբ որ ասում ես, ես արվեստագետ եմ, ես չեմ թաթախվում, ես ամենահեշտ բանաձևն է, բայց դրատակ իրականում կա մի ուրիշ շատ պարզ բան, վախ, ուղղակի լավ դիմակ է արվեստագետ լինելը։ Լավ, երկիր քանդելուց ինչու չվախեցան 2018 թվականին, հիմա վախենում են խոսել արդեն դիակներից։ Մի քիչ ուրիշ է, 18 թվականին ոչ բոլորն էին հասկանում, ես ինքս, ես երբևիցե դա չեմ փակցրել, 18 թվականին ուրախացել եմ, որ կարող է ինչ-որ սենց մի հատ թարմ լավ բան լինի, երկար չեմ ապրել երկրում ընդամենը 2 տարի, 16 թվականից է ապրում, դա արդարացում չի, դե հիմա չեմ հասկացել,
Եվ շատերը 2018 թվականին կարող է չհասկանային այդ պահը ինչ է կատարվում, բայց որևէ մեկը, ով ունի բարձրագույն կրթություն, իսկ արվեստագետները հաճախ ունեն բարձրագույն կրթություն, արդեն 18 թվականի աշնանը, առավել եւս 19 թվականին, ով շարունակել է սատարել, ուրախանալ, հներին մեղադրել, այդ արդեն անհասկանալի է, առավել անհասկանալի, երբ որ պատերազմից հետո արդեն մարդիկ դուրս են գալի ասում են, որ խապված ենք, կներեք, ում եք էշի տեղ դնում, ոնց կարող խապված լինեք, այսինքն պահի տակ հասկացաք, երբ որ գիտեք, քանի խապվածներ են ի հայտ գալու, այդպես։ Ոգուսով, օգուտի ետևից վազելը, այդ ամեն ինչը գումարվում է և ստեղծվում է մի այդպիսի քաոսային իրավիճակ, որ չես հասկանում, շունը տիրոջը չի ճանաչում, այդ վիճակը մեր մշակույթի մեջ է հիմա, մի մասը վախենում է, մյուս մասը չգիտես, մտածում է, վայ չհասեմ, ձեն չհանեմ, հանկարծ ինձ ինչ-որ նշանակետի մեջ չառնեն, պաշտոնից գործից չազատեն, բայց երկիր ենք մենք կորցնում այսօր, երկիրը կանգնած է կործանման եզրին։ Դուք իրավացի եք, մենք նույն բանի մասին խոսում ենք նոր, որ դա մարդկային տեսակ է, մարդկային վախեր են, դա իրանց տեսակն է, դա կարելի է երկար մի ամբողջ հարցազրույց և հաղորդում ժամանակ գտնել և միայն դրա մասին խոսալ հայ արվեստագետի վախերի մասին։ Իշխանությու ֆիլմը շարունակություն ունենալու է։ Չգիտեմ, երբեք չգիտեմ ինչ կլինի վաղը, երբեք չգիտեմ ինչ այս պահին իմ մեջ սենց դատարկություն է իշխանություն ֆիլմը դուրս գալուց հետո, երբ որ քո ամբողջ էմոցիաները տալիս ես, հանձնում ես արդեն հանդիսատեսին, մյա այդ պահից հետո գալիս է թե դերասանների մոտ, թե ռեժիսորի մոտ, ավելի ծանր, որովհետև դերասանը վաղը կգնա ուրիշ տեղ կնկարվի, իսկ ռեժիսորը չի կարա հենց հաջորդ օրը սկսի ուրիշ ֆիլմ նկարել։ Եվ այդ ամեն ինչը տալուց հետո սենց մի հատ դատարկություն է գալի քո վրա և սենց քամված վիճակ է հիմա իմ մոտ, որ մոռացել եմ, որ ռեժիսորը հիմա իմ համար կա ավելի շատ կարևոր բան, որ Նիկոլ Փաշինյան փորձանքից կարողանանք բրծնել ամսի 20-ին։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյան փորձանքը նորից վերարտադրվի, ինչ կլինի ձեզ։ Քանի որ ես ցավոք սրտի այդքան խելոք մարդ չեմ, խելացի, որ հաստատ իմանամ ինչ ա լինելու և բացառեմ և ասեմ, որ դա անհնար է, ես կարող եմ ուղղակի շատ անկեղծ և պարզ պատասխանել, որ կշարունակեմ պայքարել և կշարունակեմ ամեն օր փորձել նրան, ազատել Հայաստանը նրանից։ Ես կար մի պա, որ կասկացում էի, ասում էի, գնամ երկրից ընտանիքս հավաքեմ, թե չէ, բայց արդեն երբ որ որոշումը ընդունեցի, որ չէ, ես Հայաստանից չեմ գնալու, ուրեմն մնում եմ մի ճանապարհ պայքարել, ես կանեմ դա ամեն օր։ Իսկ կուսակցությունների մեջ մտնելու եք։ Ես որպես արվեստագետ ինչ-որ պայքարի նկատ ունեմ, կուսակցության հարելու եք, ինչ-որ թե ազատ որպես։ Չէ, նայեք, իհարկե ես ունեմ իմ դիրքորոշումը, իհարկե ես ունեմ իմ սիմպաթիաները, իհարկե ես գիտեմ, ում եմ ես ընտրելու։ Ում եք ընտրելու։ Կգա պահը, ես իմ Facebook-յան էջում դրա մասին կասեմ, ես չեմ ուզում հիմա դրա մասին խոսել, հենց ունենք օրեր։ Եվ դա ես չեմ պատրաստվում թաքցնել, ուրիշ հարց, որ ինքս ես որպես պատգամավոր, որ ուզենամ դառնամ, ախ ես դրա մասնագետը չեմ, ես չեմ ուզում հայտնվեմ, ինչքան էլ ակտիվ լինեմ, ինչքան էլ չխուսափեմ քաղաքականությունից, բայց
ամեն մարդ պետք անի մի բան, որը որ կարողանում է անել։ Ես պատգամավոր չեմ կարող լինել, հաստատ ես չունեմ ոչ դրա գիտելիքները, ոչ կրթությունը, եւ ինչի դնես քեզ ծաղելի հիմար վիճակի մեջ, ինչպես դրեցին շատ-շատ իմ քայլական պատգամավորներ։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր ժողովրդին։ Ժողովրդին, չգիտեմ, դա մաղթանք է թե ոչ, կխնդրեմ չլինել անտարբեր, կխնդրեմ չլինել իներտ, կխնդրեմ գնալ ընտրությունների եւ ընտրել ում ցանկանում է, բացի Նիկոլ Փաշինյանից, ում ով ինչ սիմպաթիա ունի, թող ընտրի, բացի նիկոլական փորձանքից։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Մեր հյուրն էր ռեժիսոր Մհեր Մկրտչյանը։